Ինչ ալեք, ինչ Նորմալ, նորմալ, նորմալ։ Բարև, բարև, բարև ձեզ, բարև ձեզ։ Որ ուղղությամբ քայլենք, ուր գնանք։ Բարև ձեզ, պարոն։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Որ կողմ։ Գնանք, գնանք, քայլենք։ Քայլենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, լավ եք։ Լավ ա, տնամ։ Այս բալկոններն էլ եք նոր սարքել, հա։ Հա։ Բանա, սուբվենցիա է էլի։ Հա։ Հա, շատ լավ ա, սիրուն ա։ Մեջ էլ սա ռեմոնտ ա պայծեցնում։ Հա։ Բարև եղբայր, լավ եք։ Բարև եղբայր։ Լավ, նորմալ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհակալություն, փառք Աստծո, դուք ո՞նց եք։ Սպասեք, ձեզ մեր քարտեզից նվիրեմ։ Պարոն վարչապետ, Հա, ջան, ես մի վայ կներեք, մի քանի հարց, բայց ոնց կարող է։ Մի քանի հարց, մի քանի ինչ հարցեր են, ասեք։ Պարոն վարչապետ, ես ունեմ տարածք վերցրած, 6-րդ տարին է, այդ տարածքը չեմ կարող օգտագործեմ, ոչ մի բան չեմ կարող անել։ Էսա իմ օգնականը ստեղ ա։ Ուրա Իսախանյանը։ Չեմ կարող։ Էսա կլսի ձեզ։ Ուրա, ո՞վ է։ Մի հատ մոտենա էլի Իսախանյանը, մի հատ քարտեզն։ Երեխեք, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև եք, շուտ։ Զույգ են։ Հա։ Էս ձեզ բանից կա։ Ուրա։ Էս էլ ձեզ։ Էս էլ ձեզ։ Շատ ապրեք։ Մենք ենք շնորհակալ։ Բարև եղբայր։ Լավ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Նորմալ, պարոն։ Նվիրեմ ձեզ սրանից։ Ո՞նց եք։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ, ո՞նց եք։ Բարև եղբայր։ Սա էլ ձեզ։ Բարև եղբայր։ Բարև երեխեք ջան, լավ եք։ Էս սենց։ Ահա, այս է։ Էս էլ, էս էլ, այ, էս էլ սենց։ Էս էլ, էս էլ թխվածքներ ձեզ։ Լավ եք։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Էս մայթով քայլենք, թե էս հա հարմար։ Էս ինչ շենք ա։ Նորակառույց շենք այս։ Բնակելի, Բնակելի հա։ շենք է։ Վաճառվելու այսինքն։ Կեսը վաճառված է, արժեքն էլ արդեն 394, ասեմ դրա համար։ Դե լավ, հա։ Հա, Հա, շատ լավ։ դե շատ է։ Բայց մի րոպե հինի վրա է Հինի կար։ վրա է, Հա, հինի օքեյ։ վրա է, պարոն։ Օքեյ։ Դե եկամտահարկի ծրագիրը աշխատելու է։ Շատ։ Նորմալ է։ Դրա հաշվին արդեն սա Երբ պետք է ավարտվի այս շենք։ Քանի բնակարան է։ 32։ Իսկ ուրիշ շենք կա կառուցող։ Բայց այս տարի ծրագիր էլ կապված։ Բարև եղբայր, լավ եք։ Մի հատ սրանից ձեզ նվիրեմ։ Հա, մեր քարտեզից։ Չէ, բայց հաստաշորը չի կպնի։ Ոչինչ։ Սենց։ Հա, հա ջան։ Հա, եղբայր։ Լավ, փառք Աստծո։ Դուք լավ եք։ Լավ ենք, որ ընդունում ենք Աղբանում, մենք մեծություն է, որ ձեր այն մեծությամբ հարգում եք մեզ, մենք էլ հարգում ենք ձեզ, մեծարում Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, եղբայր ջան։ Շնորհակալ ենք։ Քարտեզներ։ Ամեն ինչը լավ անցնի։ Բարև եղբայր։ Լավ եղբայր։ Երկու հարց կարելի է ձեզ։ Իհարկե, քարտեզ նվիրեմ, ասեք։ Պարոն վարչապետ Բարև ջան, եղբայր։ զրկված վարորդական իրավունքների հետ կապված ինչ կարելի անել, խնդրում եմ։ Իսկ ինչի համար եք զրկվել։ Բալերը պրծել է, դրա համար մարդիկ էլ կան։ Դե այն օրը կառավարության դեմ հավաքվել էիք։ Պարոն վարչապետ ջան։ Դե ինչ անենք, հա, քննություն։ Սեն է, քննություն, դե հիշողություններ լայն ընկնում, 15 Եղբայր, տարվա ուղղակի ստਾжում եմ վախենամ օրենքով մենք չենք կարա բան անենք, բայց Գոնե համաներում արեք, խնդրում եմ։ Չէ, նկատի ունեմ դա համաներման հարց Չեմ չի։ կարողանում աշխատել, հիվանդներ ունեմ, երեխա ունեմ, ընտանիք ենք պահում։ Բայց ինչի համար եք Ռուսաստանի Դաշնությունում Իմս արագաչափի տակով պատճառով, ուղղակի։ Արագաչափի տակով մարդ եմ տարել, դաժե բողոքարկել եմ ես, ասենք հիվանդ եմ տարել 145 արագության տակ, ինձի զրկում ա եկել մեկ տարի։ Ուղղակի խնդրանքս Հիմա- է, բոլորի տեղն եմ խոսում, պարոն վարչապետ։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Բադալյան Համլետ Պողոս։ Պարոն Բադալյան ջան, տեսեք, խնդիրը ինչի մեջ է։ Հիմա ես քանի որ իրավական ընթացակարգերից տեղյակ չեմ, Ես հիմա չեմ ուզում էլի նենց բան խոստանամ, որը իրականանալի չի։ Խնդրում եմ, Մի հատ ես մի բան կխոսեմ, արեք էլի, շատ ես մի հատ եմ խնդրում հետաքրքրվեմ տեսականորեն դա հնարավոր է թե հնարավոր չի։ Հնարավոր է։ Եթե հնարավոր է, ոնց է հնարավոր, նոր դրանից հետո։ Մեծահոգ է, կարող է, Չէ, մեծահոգության բանի խնդիրը չի, ուղղակի կարա մեծահոգի, բայց օրենքը կարա թույլ չտա դա։ Պրոստը հիվանդ մեր ունեմ, երեխա ունեմ, Հասկանում եմ։ ֆիզիկապես էլ չեմ կարողանում Բայց ուզում եմ աշխատել, հետևյալն եմ առողջական ասում, ասում եմ խնդիր ունեմ։ մեծահոգության հետ կարա կապված լինի, մեծահոգ էլ լինի, կարա օրենքը թույլ չտա, հասկանում եք, սենց թեմաներ կա։ Քննարկեք այդ հարցը, խնդրում եմ, Որ շատ եմ խնդրում, կքննարկենք, խոստանում են, բայց Համաներում, ինչա Վիճակը շատ ծանր է։ Շատ Հասկանում ծանր է։ եմ, Մենք մեր եղբայր։ սխալը զգացել ենք, մեր տարին զրկել են, Թող մենք մեզի էլ մեր ներե, շատ Հələ ծանր է։ հələ մի բան ասեմ ձեզ, այն օր ներքին գործերի նախարարությունում ներքին գործերի նախարարությունում այն օրը չէ, կարծեմ տարվա սկզբին էր, տարվա հաշվետվությունն ենք քննարկում, տարեկան, գալիս ենք, դե գիտեք, բան կա, խնդիր կա, վթարների, զոհերի եւ այլնի թիվ։ Նայում ենք նախորդ վերջին տարիներին, նայում ենք նվազել է զոհերի եւ վիրավորների թիվը։ Ասում եմ՝ մի րոպե, ընկերներ, պետք է հասկանանք ինչն է սրա պատճառը, որովհետեւ հա ճիշտ է, տկենն էլ է աշխատում սև կետերի ուղղությամբ եւ այլն եւ այլն, բայց ասում եմ ինչ պատճառ, եւ ասի մի րոպե, զրկված վարորդների վիճակագրությունը պարզվեց 5000 հոգի զրկված է։ Սա ես ինչի համար եմ ասում, որովհետև ես տեղում իմ արձագանքն էր, որ զրկման այդ քաղաքականությունը ամենայն հարգանքով, բայց զրկելու այս քաղաքականությունը զոհերի թիվը նվազեցրել է։ Հիմա, չէ, չէ, բան եմ ասում, հիմա մեզնից սպասեք, հա, խնդրում եմ, բայց բան ենք խոսում, հա, խնդրում եմ, բայց հա, ինչի համար եմ ասում, տեսեք, այս իրավիճակը, տեսեք, զրկելու քաղաքականությունը մեզ օգնում է, որ զոհերի թիվը եւ վիրավորների թիվը ավելացնենք։ Ստեղ կա մի նրբություն, այստեղի ներկա մարդկանցից ոչ մեկ չի կարա երաշխավորի, որ այդ փրկված մարդիկ, մարդկային կյանքերը մեր ընտանիքի անդամները չեն։ Դա նենց բան է, որ կապ չունի ոչ աշխատելու հետ, ոչ սոցիալական վիճակի հետ, ոչ ավտոյի մակնիշի հետ, ոչ մի բանի հետ։ Այդ փորձանքը կարա գա։ Վերանայեք, պարոն վարչապետ։ Եղբայր, ես ասացի, որ խոստանում եմ, ավելի լավ ենք վարում։ Մենք հանցագործների մասին չենք խոսում, ով որ զրկվել է հանցագործությունից։ Մենք խոսում ենք այն մարդկանց, որ սխալ է արել, խմածություն, թե ես ուզում եմ մենք ֆիքսենք ինչ ենք պայմանավորվել։ Ես ձեզ խոստանում եմ, որ կքննարկենք։ Ես ձեզ չեմ խոստանում, որ ձեր ասած, եթե թողեք քննարկենք, մի հատ մտածենք, հանգիստ, հանդարտ, սառը, տենանք հլա ինչ տարբերակ։ Հետո ձեր մի րոպե կներեք։ Հետո կներեք, ձեր ասածն էլ է կարևոր։ Կարող է այնտեղ տարբերակված կա, ով ինչի համար է զրկվել, կարող է տես տարբերակներ կա, որովհետև կարող է դեպք կա, որ չէ, երկու ոտներս պետք է դնենք մի կոշիկի մեջ, ասենք, մենք հազար ներողություն, բայց չէ։ Մենք համաձայն ենք, եթե կբռնեն մեզի զրկվելու Չէ, բայց ասում եմ, որ մենք խոստանում եմ, որ կքննարկենք, բայց ինչ բյուջե մի փոքր գումար էլ մուծենք, խնդրում եմ, թեկուզ բյուջեն գումար վճար, թող համաձայն ենք, էդ էլ ենք համաձայն, մենք բյուջեն փող մուծենք։ Եթե մենք մեզանից որևէ լուբոյ զրկվածի անունից եմ ասում, եթե բռնե զրկվելու աստիճան, թող իրանք ցմա զրկված լինեն։ Ռուլի նստելու իրավունք Եղբայր, հասկացա։ Հաջողություն, հաջողություն։ Նիկոլ վարչապետ, այստեղ ինչքան մարդ կա, արդար, զուրար, տանջված մարդիկ են։ Բարև ձեզ։ Վայ, բարև ձեզ։ Լավ ես։ Ուզում եմ ձեզ նկարել, գիտեք, պարոն վարչապետ, այնտեղ ասա։ Սպասի։ Ոնց եք։ Ես քեզ, ոնց ես, լավ ես։ Դպրոց գնում ես։ Մեր Մաթոսի տղան է։ Էս է, էս է։ Էս բաներից ձեզ։ Բարև ձեզ։ Էս։ Ինչ։ Հա, իհարկե հնարավոր։ Մի հատ էլ տվեք էլի, եթե կարելի է։ Գիտեմ, ես ձեզ ճանաչում եմ։ Կանավորները որ դուրս են եկել, տարածք ունեն իջևան, հետո ես կմոտենամ ձեզ, մեռնեմ ձեզ։ Մեռնեմ։ Նիկոլ վարչապետ։ Էս է։ Հա, սպաս, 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 սպաս։ Նկարում ենք, էլի։ Նկարում, եղբայր։ Վայ, ո՞վ է նկարում, բա։ Ո՞վ է նկարում։ Պարոն վարչապետ։ Բաներից են, մի րոպե եղբայր, այդ թխվածներ չկա, հա։ Ինչ եղավ, այդ այն տղան, մի հատ էլ, Լեոնարդ ջան, մի հատ էլ։ Ահա, էս քեզ, էս քեզ։ Արի, արի։ Ահա, արի, արի։ Նկարում եք, իհարկե։ Նկարվեցինք։ Բարի եղբայր, լավ է։ Նկարվեցինք։ Ո՞վ է նկարում բա։ Պարոն վարչապետ, կարելի է ձեզ ես նվիրեմ սրանից, Վայ, շնորհակալ եմ։ ստիկերները, Շնորհակալ եմ շատ։ Տեր կանգնի խաղաղությանը։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ։ Նկարվենք, նկարվենք։ Արի նկարվի։ Բայց չկտա՞ք Իհարկե կտամ։ Շնորհակալ ենք, պարոն վարչապետ։ Քիչ եք ձևում։ Այդ բայց չի կպնի, հա, այդտեղից կկպնի։ Տես կկպնի։ Հաճույքով, հաճույքով։ Որ խնդրեմ մի հատ նկարվենք թորնիկից հետ։ Կգաս մոտս, բայց դու կգաս։ Կգաս ինձ մոտ նկարվես։ Էս այ մի հատ բանից թխվածքից տվեք։ Էս քեզ, մի րոպե երեխու մի տանջի։ Էս վերցրու։ Էս դες, էս էլ, էս էլ, էս էլ պապիկին կպցնենք, հետո ինքը կտա քեզ։ Հա ջան։ Հա, հիմա, հիմա։ Խնդրեմ եղբայր։ Շատ-շատ շնորհակալություն։ Լավ եղեք։ Բարի եղբայր, լավ եղեք։ Էս ձեզ երեխեք։ Էս, հոպ, էս կոտրած է։ Կա էլի թե էս վերջիններն են։ Ահա։ Հա ջան, իհարկե եղբայր։ Էս ձեզ մի րոպե երեխեքին փակցնեմ։ Հա ջան։ Քեզ էլ, քեզ էլ։ Ինչ ես ամաչում, մի ամաչի արի։ Բայց ես քեզ չտվեցի, էս վերջ։ Բայց կարող է չկպնի, գիտես, կուրտկեն հաստա, սենց։ Բարև եղբայր։ Իմ հարցը ձևակերպել եմ նամակով, խնդրում եմ փոխանցեք ձեր օգնականին։ Ապարան, Գայ փողոց, շատ լավ, շատ լավ։ Էս էլ ձեզ եղբայր։ Էս նամակը մի տեղ է։ Հաճույքով եղբայր։ Էս էլ Էս էլ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Լավ։ Լավ էլ է, լավ է։ Շատ շնորհակալ եմ, որ դուք Ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Բարև եղբայր, էս էլ ձեզ։ Բարև եղբայր ջան, էս էլ ձեզ։ Բարև եղբայր։ Մի րոպե, մի րոպե, էս սենց։ Բարև եղբայր։ Եկեք։ Հա, սպասի, ես էլ տենց անեմ, ուրեմն։ Շատ լավ։ Էս էլ ձեզ ունեք։ Փաշինյան ջան, Բարև Փաշինյան եղբայր։ փրկիչն ես դու։ Բարև եղբայր։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Մի րոպե, մի րոպե, բարև ձեզ։ Հա, Ուրեմն Նիգավան գյուղից եմ ես։ Որ? Նիգավան։ Ահա։ 2020 թվից դիմել եմ էլեկտրոցանց, աբոնեմենտ չեն տալի, գազը դիմում եմ չեն տալի։ Սեփականաշնորհման Հիմա վկայական եմ ուզում։ Բա սեփականաշնորհման վկայականը չի չունեք։ 72 թվից պապան սովխոզում աշխատել, ստացել եմ որպես անասնապահ, ստացել մնամ։ 72 թվից ոչ մեկ չունի դեռ սեփականաշնորհման վկայական։ Հիմա տվել եմ դատարանները, ոչ մի տեղ բան չեն անում։ Հիմա դատական գործ է, տեղյակ եք ես, ինչ է դատարանի գործ է։ Դե դատարանը Դատա վճիռ են կայացրել, որ բողոք Իր օգտին։ Չէ։ Բա Բողոքարկման ենթակա չէ։ Հիմա Բա հարևան եղբայր։ հոսանք տվե, մի Բա օր եղբայր։ ջղայնանա, եթե հոսանքը հանի, մի Այսինքն դատարանը որոշել է, որ հողը իրանը չի։ Հող չի, տուն։ Տունը իրանը չի։ Դեն հին ժամանակները, կոմունիստների ժամանակվա։ Բա ումն է այդ տունը հիմի ստացվում, համայնքին է։ Դե արդեն համայնքով պետք է նայեք ինչ անեք ավագանիով բանով։ Ինձ ոչ մի բան պետք չի, ընդամենը լույս ու Չէ, եղբայր, պետք է սկզբից սեփականության հարցը լուծվի, հետո նոր։ Չեն լուծում։ Դե այդտեղ Աշխարհի ծախսերն արել եմ, մինչև դատավճիռ գնացել, իրեն համայնքինն է, այդ գույքինն է այդ արած։ Այսինքն տենց անորոշ է։ Տիրազուրկ եթե ճանաչվի, այդ դեպքում գոնե մարդու հարցը կլուծվի։ Պետք է դատարան։ Մի հատ պարոն Իսախանյան, մի հատ այս հարցն էլ նայենք, էլի։ Հա, եղբայր, հաճույքով։ Էս կարամ կպցնեմ, թե հաստա կուրտկի։ Չէ, կպավ։ Սպաս փոխեմ, էլի ես լավ չի։ Էս մի հատ վերցրեմ։ Բարև եղբայր։ Էս էլ այ, էս շատ հարմար է ասենց բանի համար։ Ունենք էլ պարոն վարչապետ։ Ունենք, ունենք, ունենք։ Ես եմ շնորհակալ։ Կտաք մի հատ պարոն վարչապետ։ Նկար, հա, իհարկե։ Բարև։ Էս էլ ձեզ։ Մամ ջան, արի ես կողմ։ Բարև ձեզ։ Պապ կանգնի էլի արագ։ Էս ինչ հանդիսավոր պահ ընտանեկան։ Հա։ Մենք բոլորս աջակցում ենք ձեզ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Լավ եղեք։ Պարոն վարչապետ, դե նկարվենք էլի պարոն ձեզ։ Մի հատ սենց կպցնեմ, հա։ Իմ ձեռով։ Հա։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Չտվի ձեզ։ Նկարվեմ, էլի վարչապետ ջան։ Նկարվենք, նկարվենք, հաճույքով։ Բա ով կը, էսա, էս կողմը։ Ով կնկարի բա։ Էս ձեր հեռախոսը չի։ Ահա։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ եղբայր։ Էս է ձեզ։ Շատ լավ։ Էս է ձեզ։ Չի կպնի։ Ասլա։ Շնորհակալ եմ։ Էս վերցրեք։ Համայնքապետից սա։ Էսա մի քիչ էս կողմ կանգնենք նկարվենք։ Լավ եղեք, լավ եղեք։ Լավ եղեք։ Բարևել եմ ձեզ արդեն։ Էս էլ ձեզ նվիրեմ։ Էս էլ շնորհակալություն։ Հա, էլի բարևից։ Տվեցի, չէ՞ ձեզ սրանից։ Երեխեք, ձեզ տվել եմ սրանից։ Ահա, էս մեկ, բայց քո կուրտկեն հաստա, գիտես, ավելի լավ է ձեռդ պահի։ Հա, տվեք հետո։ Ահա։ Մեկ էլ են բաներից։ Լեոնարդ։ Լեոնարդ։ Ահա, էս էլ թխուկներ սենց։ Նկարվենք։ Նկարվենք։ Նկարվենք, էս էլ ձեզ։ Վայ։ Էս երբ է։ Հա, ուզում եմ հիշացնել ձեզ։ Էս երբ է։ Հա, էս մեկը 17 թվին Կովկաս ռեստորանում կորպորատիվի ժամանակ մենք միասին, ես էլ եմ մասնակցել։ Ուրախ եմ։ Մի հատ է բան եմ ուզում հիշեցնել, պարոն վարչապետ, երևի ամենահարմար առիթն է։ Խնդրեմ։ Ուրեմն այսօրը ես ձեզ հրավիրել եմ մեր տուն, հյուր, Արագյուղ։ Դուք մի քանի օր առաջ Արագյուղում եք, էլի ես ձեզ բարևել եմ։ Ուրախ եմ, շնորհակալ եմ։ Հիմա ուզում եմ կրկնել հրավիրել։ Մի առիթով հույս ունեմ։ Օգոստոսի մեջ գրենք ձեզ։ Գրենք, գրենք։ Քույրիկս էլ է շատ ուզում։ Մոսկվայից գալիս էր ամեն տարի, անպայման ուզում եմ։ Եղավ, եղավ։ Էլի, չէ՞։ Չէ, որ մի քիչ շուտ բան անեք, հիշեցնեք։ Չգիտեմ, անպայման, դուք խոսք եք տվել, պարոն վարչապետ։ Խոսք եմ տվել, կգամ ուրեմն։ Անպայման կգրենք։ Հա, եղբայր։ Շնորհակալություն շատ։ Էս էլ ձեզ։ Շատ մերսի։ Ահա։ Հա ջան, բարև եղբայր։ Ոնց եք։ Լավ, մի հատ նվիրեմ։ Նախ ուզում եմ ասեմ, որ ձեզանից շատ շնորհակալ ենք։ Ես Սպիտակից եմ։ Հա, մենք նոր Սպիտակ ենք։ Չհասցրեցինք Սպիտակ գալ, մի հարցով եմ եկել։ Համեցեք։ Ես Մեծ Պառնից եմ, էլի։ Մեծ Պառնի մեր այդ բնակավայրը շատ արագ ենք շեմ, անընդհատ վթարներ ա լինում։ Ուղղակի իմ խնդրանքն է այդտեղ բնակավայր սարքենք։ Բնակավայր չի, հա, բանա։ Հա, մի հատ էլ արագաչափ տեղադրենք։ Պարոն Խուդացյան։ Ուրիշ ոչ բան չենք Պարոն Խուդացյան, նայ։ ամեն ինչը լավ է մեր մոտ։ Պարոն Խուդացյանը կնայի, կլուծի։ Եղավ, շատ շնորհակալ կլինեմ։ Այն արգելքներից երևի դնենք, հա։ Պաշտպանում չէ, պարոն վարչապետ, ես նայել եմ, քեզ ուղեկցել եմ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ նվիրեմ մեր քարտեզից։ Ամեն ինչից օգտվել ենք ձեր ծառայությունից։ Հա։ 65 պլյուս եք, առողջության ապահովագրության։ Ստենդավորում արել են, ստենդավորում Հա, հա։ Դե մեր հույսն է նա, որ կարիքը չունենաք, բայց շատ շատ շնորհակալ ենք մեր կառավարությանը։ Թոշակն էլ ստացել եք ավելացածը։ 10,000 է ավելացել։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Դե մարդկանց սպասեք, բարև ենք մի հատ։ Բարև եղբայր։ Լավ ես։ Ոչ, ցավը տանե։ Ես ձեզ։ Բարև եղբայր։ Ես ձեզ։ Դե կուրտկեն հաստա չի կպնում։ Բարև եղբայր։ Համեցեք, ես էլ ձեզ։ Նամակ ունեմ ձեզ տալու, միշտ գրել եմ պատասխան էլի, չեմ ստացել։ Ահա։ Ու մի հարց էլի, դուք որ հրաման տվել էիք թոշակները 10,000 դրամով բարձրացնել։ Ահա։ Մեզ, ես զինվորական սպա եմ, էլի թոշակ եմ անցել։ Ահա։ Ունեմ 15 տարվա ծառայողական ստաժ։ Ահա։ Գնացել եմ վարչություն նախարարության սոցիալ, մեր զինվորական։ Դե ասել են քու ակլատը, որ հին ժամանակ գնացել ես թոշակ, ցածր է, էլի 5000 դրամ է բարձրացել։ Ուզում եմ իմանամ, արդյոք մեր Հայաստանի Հանրապետության մեջ երբ որ հրաման ՊՆՆ-ը այդ թոշակները որոշում։ Չգիտեմ, հենց այդ է ՊՆՆ-ը։ Զինվորականներին նշանակող իրանք են, վճարողը մենք։ Բա ասում է 5000 է բարձրացել հիմա։ Ինչքան ա եղել ձերը։ 15 տարվա 2007 թվին։ Քանի, ինչքան ա եղել ապրիլի 1-ից առաջ, ինչքան ա եղել ձեր թոշակը։ 61000։ Հիմա բարձրացել է 5000-ով։ Այո։ Ստուգենք, բայց զինվորականների մեջ կան, որ 5000 են բարձրացել, բայց այն որ ստանում են 80-90 հազար բարձրացել են։ Նրանց դարձել է 15-20 հազար որ բարձրացել։ Բայց մենք ես սահման եմ պահել, ծառայել եմ բան։ Մատ կվերցնեք տվյալ։ Սխալ ա տեղի ունեցել, Հա, բայց չէ, Գուցե, գուցե սխալ ա Ուզում տեղի։ եմ, եթե հրաման տվել են 10000 բոլորից թոշակ։ Այս հաստատ կուրտկեն չի կպնի։ Չէ, կպցնի։ Շատ լավ։ Բարև եղբայր, լավ եք։ Ես ձեզ։ Հա, Լեոնարդ ջան, մի հատ էս էլ եղբայր վերցրու։ Մի վայրկյան, տատի ջան, մի վայրկյան։ Հա, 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 հա։ Ահա, ձեզ էլ նվիրեմ սրանից։ Կլինի։ Բարև եմ ձեզ։ Հա։ Հա, իհարկե։ Այսենց կուրտկեն հաստատ չի կպնի, բայց այստեղ ահա։ Պարոն վարչապետ, Հաջա։ մի հատ էլ թողնեք ինձ տալ։ Հաճույքով։ Ձեզ տվել եմ սրանից, հա։ Բամ չեմ տվել։ Հա, բա ձեզ էլ ասեք տամ։ Ձեզ չեմ տվել սրանից, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ ձեռով փակցնեմ, այ պիջակին շատ հարմար է։ Շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Կուրտկային հարմար չի հաստատ։ Կլինի, կլինի մենք։ Բարև եղբայր։ Էս այսօր չենք տեսել ձեզ էլի։ Երբ եք տեսել։ Չենք տեսել։ Դա ոչ։ Այ սենց։ Իմ ձեռով փակցնեմ։ Մենք մենակ ձեզ թողնենք։ Ով ասենք, մենք ձեզանից երկարացի։ Ահա, ահա, մարդիկ օգտագործում են էս, հա։ Դե ասենք շատ տեղեր կա, որ սարքած է, բայց իրականում նախընտրում են փողոցով անցնել, չէ՞։ Սա պատմական, Ապարանի պատմական տոնածառն է։ Հա, դե բայց շատ էլ լավ է։ Գալիս է նոր տարին նայում Չպետք է հանեք, չէ՞։ Չպետք է հանեք, չէ՞։ Չէ, բայց լավ չի։ Ինչի հանեք։ Լավ է, չէ։ Երթևեկության չի խանգարում, չէ՞։ Բավականին օգնում է, էլի տեղաշարժ։ Բայց եմ ասում։ Ծախսը արած, բան արած։ Այ համ էլ ատենց անվտանգ է էլի, ժողովուրդը սովորեն, բայց դե փաստն է նա, որ շատ տեղերում կա, բայց ժողովուրդը տենց չի գնում։ Հիմա դուք անցնելիս սենց հաջա։ Ես կարամ մրցույթ անենք։ Հա, եղբայր, սպասի մի։ Ահա։ Սենց, սպասի, բա մի հատ քարտեզից նվիրեմ։ Մի հատ։ Շնորհակալություն։ Էսա, էսա, բա ոնց ենք սրտի կամ չենք անում սրտի։ Մի հատ սպասեք, ձեզ համար էլի։ Հա, եղբայր, մի հատ ձեզ համար էս էլ ունենք, սրտիկ էլ ունենք, էլի։ Էս է։ Վիդեո ես արել։ Մտը վիդեո կանես։ Շատ, շատ անչափ շնորհակալ եմ։ Հայաստանը մերն է։ Պարոն վարչապետ։ Դե ոչինչ, ոնց ուզում ա թողնեց։ Ոնց ուզում ա թողնեց։ Վիդեո արել։ Վիդեո, մի հատ էլ վիդեո արեք, հա։ Վիդեո ինչ արել։ Սովորական վիդեո։ Սկեյթ ես ուզում։ Լավ ես քշում սկեյթ։ Ահա որ լավ։ Ապրես։ Տեղ կա քշելու, բայց։ Ես փակցնեմ։ Ուրախ եմ, եղբայր, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Էս արդեն պրավեկի հարցով արդեն մոտեցան։ Պրավեկի հարցով արդեն մոտեցան։ Այնքան ասեցինք, մենք էլ ասեցինք կքննարկենք։ Հələ քննարկենք, տենանք, այդ քննարկումից ինչ ա դուրս գալիս։ Մի բան դուրս ա գալիս, թե չէ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ձեր աջակցությամբ։ Դու էլ ես սկեյթ քշում։ Հա, չէ, դու բոքս ես պարապում։ Չէ, մենք երկուսս թեքվոնդոյիստ ենք։ Հա, թեքվոնդոյիստ եք, շատ ապրեք, շատ ապրեք։ Հա, մրսում եք ընկերներ արդեն։ Լավ ես։ Ձեր գյուղը ո՞րն էր։ Ծաղկահովիտը։ Հա, լավ եղբայր։ Ծաղկահովիտ, Ծաղկահովիտ գալու ենք։ Հա։ Բայց Ծաղկահովիտը առանձին համայնք ա, չէ՞, խոշորացված։ Ահա։ Բարև ձեզ։ Սա, բայ, կներեք, բարև ձեզ, սա ձեզ։ Սա ձեզ, բարև ձեզ։ Արդյուն բան։ Էй, ցեխա, մի իջի, մի իջի, մի իջի, մի իջի, մի իջի, եղբայր։ Էս էլ ձեզ։ Լավ եղեք։ Հələ մի հատ ստեղ ցույց տու ոնց ես քշում։ Ա, շատ ապրես։ Վաու, շատ ապրես։ Շատ ուժեղ ես քշում։ Մի րոպե։ Մի րոպե։ Բարև ձեզ։ Լավ եք։ Սա ձեզ, սա ձեզ։ Էլի։ Սա ձեզ։ Սա ձեզ։ Սա ձեզ։ Մի հատ էլ խանութին, որ գործերին հաջողություն լինի։ Հա ջան։ Հաճույքով, հաճույքով։ Վայ, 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 վայ։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Էսա ոչինչ, էսա ես կփակցնեմ։ Ես դեմ չեմ։ Ահա։ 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 Ով ա նկարում։ Եղավ։ Լավ եղեք, շնորհակալ ենք։ Հաջողություն ձեր գործերին։ Ահա։ Մի հատ հեռախոսը կտաս։ Իմ, չէ, իմ ավտոբուսի մեջ է, մի հատ բեր էլի հեռա։ Բարև։ Երեխեք, երեխեք, զգույշ, զգույշ։ Բարև ձեզ։ Ինչ է անունդ մռութ։ Էմի։ Այսինք էս մեկ, էս կպցնի։ Ինչ։ Սիրտիկ անենք։ Անում ես։ Սենց։ Է, բա քեզ, բա քեզ։ Էս չի կպնի ստեղ հաստա։ Մի հատ էս էլ, էս էլ, էս էլ, էս էլ։ Մի հատ էլ ձեզ, մի հատ էլ ձեզ։ Է, մի աղջկան, շատ լավ։ Բարև եղբայր։ Ահա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց եք։ Նորմալ, դուք ո՞նց եք։ Լավ եմ, լավ եմ, լավ եմ, լավ եմ։ Դուք ո՞նց եք։ Տրամադրությունը ո՞նց է։ Ինչ հարցեր ունեք մեզ։ Շատ հարցեր ունենք, բայց ինչ ասենք։ Հա, Եղիզար ջան։ Չէ, մեկա, մեկա։ Ես խնդրում եմ մենակ, ես անհուսալի վարկերը, վարկերը էս տոկոսներն, Ինչքան է ձեր մայր գումարը։ Մայր գումարը գիտեք, երկու-երեք բան կա։ Բան կա, ասեմ, ամեն բանկը 1 միլիոն, 1.5 միլիոն։ Չէ, դե բայց դե պետք է այդ ծրագիրը 1 միլիոն պետք է լինի ընդհանուր անհուսալի վարկը։ Գիտեմ, աշխատող չունի։ Բա ինչի եք այդքան վարկը կուտակել։ Արա ժամանակին ես շատ վերցրեցին, հետո չկարցան փակել։ Կորոնավիրուսն ընկավ եւ այլ եւ այլ, տղեկներն էլ չկարցան այդ քինը Ռուսաստան, չկարցան փակին։ Տեղնից դե Հայաստան։ Անձամբ դուք եք, թե ընտանիքի անդամներ։ Չէ, մենակ իմ անունով է։ Հա։ Ես էլ 90 տարած մարդ եմ, չեմ կարող։ Քանի տարեկան թոշակ ստանում եք։ Հա, հա։ Բայց թոշակից չի պահվում, չէ՞ դրա համար։ Չէ, չէ, չէ։ Հիմա 10,000 դրամ ավել ստացել եք։ Ավելացել է, բայց լրիվ Բայց այդ թոշակից չի պահվում, ինչի են մեկ-մեկ մարդիկ նամակ գրում, որ իրանց թոշակից պահվում է։ Կա տենց դեպք, որ բանի այդ անհուսալի վարկերի հետ կապված թոշակից կարա պահվի։ Չէ, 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 չէ։ Հա, բայց դահական տուգանքը պահում։ Չեն պահում։ Արգելանքի ինչ-որ մասով։ Հա։ Չեն պահում, բայց վարկերի համար չեն պահում փաստորեն, բայց տուգանքների համար պահվում է որոշակի։ Խնդրում եմ։ Դե այս փուլում տեսեք, առողջության համար առողջության ապահովագրությունն ենք ձեզ համար ներդրել, թոշակն էլ ավելացել ենք, անկանխիկ առևտուր էլ որ անեք, հենա, բանում խանութներում էլ կան կանխիկներ դրած, հա։ Մենք բան ենք արել, ես թոշակով, լրիվ կոպեկ առ կոպեկ, բանով եմ առևտուրերը, քարտով եմ առևտուրերը։ Ա, ճիշտ եք արել։ Ու հետ եք, չէ՞, ստացել։ Ամենաշատը որ հետ եք ստացել, ինչքան է։ Հետ էլ չի եկել, 10 օրա լրացել, բայց մինչև ամսի 20-ն է գալիս։ Մինչև 20-ն։ Նախկին ամիսներին չեք արել։ Չէ։ Նոր եք սկսել։ Հա։ Բայց էլի լավ է, որ նոր սկսել եք։ Ես իմ դեղերն եմ ստացել։ Հələ էս ձրի եք ստացել։ Հələ նայ։ Հələ մարդը դեղերը իրա ստացել է առողջության ապահովագրության համակարգով։ Հա, հա։ 3 ամսվա դեղ։ Առողջություն։ Էս դեղը ինչ արժի։ Ապրիս, ապրիս։ Հա, մետֆորմին։ Մետֆորմին, շաքարի դեղ։ Առողջություն ենք մաղթում։ Ապրիս, ապրիս։ Առողջություն։ Բարև եղբայր։ Լավ եք։ Բարև ձեզ եղբայր։ Լավ եք։ Նախ իմ ձեռով փակցնեմ։ Հա ջան, իմ ձեռով փակցնեմ։ Բարև ձեզ։ Հա, Մռութ ջան։ Սա որ ասում է, պարոն վարչապետին։ Բարև ձեզ։ Հա, ասում ես, ճանաչում ես ինձ իրոք։ Ապրես դե։ Բեր այս հենց մի հատ փակցնեմ։ Էսա մի հատ է թխվածք։ Էս էլ մի հատ թխվածք։ Մի հատ էլ կնկարեք, կնկարեք երեխու հետ։ Հա։ Սենց նայի, նայի։ Ուրա նկարում։ Պարոն Փաշինյան, մի հատ նկարենք, հա։ Հաճույքով, Նայ, դե նայ, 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 հեռախոսին նայ։ Ահա, նկարվեցինք։ Ինչ? Ճանաչեցիր, ապրես ջան։ Համ տուն չունենք, համ էլ վարկեր ունեմ, հարկադիր եմ ընկել, սա հաշիվները սառեցված է, Հիմա իմ անունով վարկ է ձևակերպել, ես այդ վարկը չեմ կարող փակել։ Ինչ եք ակնկալում, որ ինչ անեք։ Գլոբալ Ունևիսար վարկն է, ես Ինչ եք ակնկալում, որ Հիմա այս ընտրական շրջանում մենք չենք կարող ֆինանսական որևէ խոստում տանք, օրենքը արգելում է։ Օրենքը արգելում է, չենք կարող։ Չունենք, դոմիկի մեջ ենք։ Հա ջան։ Տվեք, տվեք, տվեք։ Բայց կուրտկեն հաստատ չի կպնի, բայց այստեղից կկպնի։ Ահա, ահա։ Նկարվենք, նկարվենք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, եղբայր։ Բարև եղբայր, լավ եք։ Դուք լավ եք, ցավոք տանը մեր։ Քարտեզը ձեզ։ Լավ եք, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, եղբայր։ Ձեզ քարտեզ։ Ունեք։ Ունեք, շատ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ում չեմ բարև, բարև, ում բարևել եմ, բարևն Աստծունն է, ոչ չի խանգարում։ Երկրորդ անգամ էլ բարևենք։ Նորից բարև ձեզ։ Իմ հարցերը մնաց թերի։ Ինչի՞։ Հա, հենց ասեց, օգնականս ասում է գրել է։ Հա, բայց հենց թերի մնաց։ Դե հա, բա տենց ոտի վրա միանգամից կլուծվի։ Էլ չեմ ասում, որ հարցեր կան, որ իրանք իրականում լուծվող չեն, է, էդ էլ կա։ Հաշվի չեն առնում տենց դեպքերը։ Բարև եղբայր։ Հաճույքով, էս պահեք։ Բա ով է նկարում։ Հա, մի րոպե։ Լավ է։ Ես եմ Հորս 6 միլիոնի օպերացիա եղավ։ 6 միլիոնի, երբ, որտեղ։ Մի ամիս առաջ։ Լավ է հիմա, կբարևեք հայրիկին։ Ապրես։ Հա, լսեցիք ժողովուրդ, Տիկին Ավանեսյան։ Ասել եմ, Հա, ասել եմ։ 6 միլիոնի։ 6 միլիոն։ Առողջություն, առողջություն։ 6 միլիոնի վիրահատություն։ Ցանկացած մարդու համար, ասենք, միջին քաղաքացին ասում է, հայրիկը 6 միլիոնանոց վիրահատության է ենթարկվել, բայց ասեց, որ ինքը մոտեցել ձեր ասել է։ Շատ լավ է, ուրախ եմ, որ համակարգը տենց աշխատում է։ Պետք է ամփոփենք այս նոր ուրիշ մարդու էլ հանդիպեցինք, տենց տոպրակով դեղերով գնում էր։ Շատ լավ, հələ զուլ։ Բարև ձեզ։ Առողջության ապահովագրությունից մարդ հանդիպեցինք, նոր ձեր մոտից դեղեր վերցրած գնում էր։ Գոհ են մարդիկ, որ դեղերը։ Դե իսկ դուք ձեր տպավորությունները ոնց են։ Որովհետև ձեր մոտ էլ այս շրջանառությունը այնուամենայնիվ կառավարությունը ուղիղ փողերը վճարում է ձեզ, չէ՞ որ շահառուն է։ Տրամադրում եք, փող չեք վերցնում։ Դեղը տալիս եք, փող չեք վերցնում։ Հա։ Էդ էլ է հետաքրքիր էլի, մասնավոր դեղատնից մարդը գալիս է դեղը վերցնում, ոչ մի բան չի վճարում, թողում գնում է, կառավարությունը իր փոխարեն վճարում է։ Լավ համակարգ է։ Շատ Տիկին Ավանեսյան։ Հա, բնականաբար։ Բա այն ժամանակ, որ այն ժամանակ հիշում եք ինչ աղմուկ էր, որ մենք դեղատոմսերը էլեկտրոնային ենք։ Ասում ենք ժողովուրդ, հələ մի րոպե, ասում ենք բաներն ենք, դեղատոմսերն էլ ենք էլեկտրոնային դարձնում, Արմեդ համակարգով ենք, ամեն ինչ տանում ենք այնտեղ, աղմուկ էր ելնում, ասում էին էս ինչ ա եւ ասում ենք ժողովուրդ ջան, մենք համակարգ ենք կառուցում, համակարգ ենք ստեղծում։ Հիմա եթե այն ժամանակ մենք դեղատոմսերը տենց քաղաքական որոշման մի քիչ քննադատությունների տարափի տակ էլեկտրոնային չդարձնեինք, առողջության ապահովագրության համակարգը պարզապես չէինք կարա ներդնենք, որովհետև նախորդող գործողություններ կան համակարգային, որ պետք է այդ պլատֆորմը լինի, որ այդ պլատֆորմին վրա աշխատի։ Իսկ մեր գործերը ոնց են ընդհանրապես։ Շատ լավ են։ Մեր պլանի շրջանակում ենք, թե։ Այո, մենք մեր եռամսյակը ամփոփել ենք։ Շատ կարևոր ցուցանիշները, որ մենք ինչ որ կանխատեսել էինք դիմելիությունը, մեր հաշվարկները ճիշտ են, այսինքն մեր բյուջեի շրջանակները։ Շատ հաճախ չի պատահում, որ մեր հաշվարկները ճիշտ են լինում, բայց այս անգամ են դե նշանակում է, որ նաև սովորել ենք հաշվարկել։ Բայց նաև շահառուների աշխատավարձերի առումով էլ այդ 200,000 դրամ ավել աշխատավարձ ստացողների թիվը աճել է, պարոն Հետո, հա, տիկին Ավանեսյան, մի հատ եկեք հերթական անգամ արձանագրենք, որովհետև անընդհատ ասում են, գրում են, որ այս ընտրություններից հետո առողջության ապահովագրության համակարգը չեղարկվելու է, ժողովուրդ ջան, չի կարող լինել այդպիսի բան։ Առողջության ապահովագրության համակարգը շարունակելու աշխատել մանավանդ, երբ որ մենք հիմա առաջին եռամսյակով, սա ինչ է նշանակում, երբ որ մեր բյուջետավորման սահմանաչափում ենք, այդ նշանակում է մարդիկ նաև վստահել են մեզ, որ ասել ենք ժողովուրդ ջան, պետք չի բան անել, պետք չի տենց գրոհել դեպի առողջապահական կենտրոն, ասենք մարդ իմացել է, եթե այսօր ինքը տենց սուր կարիք չունի, կարիք չունի գնալ դիմել եւ այդ ծառայությունը ստանալու, եւ ուզում ենք մեր քաղաքացիներին շնորհակալություն հայտնենք այդ վստահության համար։ Հաջորդ կարևոր նորությունը, մենք մի նոր թոշակառու հանդիպեցինք, ով մեր բազմաթիվ արդեն 3 տարի, թե 4 տարի նույնիսկ, 4 տարի ձգվող հորդորներից հետո նախորդ ամիս սկսել է անկանխիկ առևտուր անել եւ ասում է, հələ չի նստել փողը։ Բայց մենք էլ ասում ենք, բայց դա չէ, բայց դա պատմական փաստ էր։ Մենք մարդ տեսանք, ով որ առաջին անգամ է սկսել այդ բանից, այդ հնարավորությունից օգտվել, եւ մենք շնորհակալ ենք, որ մարդիկ հա թեկուզ դանդաղ, բայց մեր կոչերին եւ մեր ասածներին արձագանքում են։ Անցյալ ամիս 450,000 հոգի ստացել։ 450,000։ Հա, նպաստառուներ եւ թոշակառուներ եւ այդպես շարունակ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ուր է մեր ավտոբուսը, մոտակայքում է։ Դե մենք Ապարանի կենտրոնական հատվածով քայլեցինք, շփվեցինք մարդկանց հետ։ Պարոն Ռոբինյան, շփվեցիք քաղաքացիների հետ։ Բարև եղբայր։ Արյո ձեզ, ես Բարոյան Արտյոմն եմ։ Ուրախ եմ, եղբայր։ Պարոն Փաշինյան, ես դիմել եմ Խելացի անասնա շենքի Շատ լավ է, հաստատվել է ծրագիրը։ Մենք ֆերման մենք մեր ուժերով ենք կառուցում։ Այո, հետ վճարի համակարգ կա։ Չէ, գիտեք, Հա։ ինչը տեղյակ։ Պապոյանը ուր է։ Մենք Հա։ հիմա գիտեք խնդիրն ինչում է։ Ինչ է։ Մենք բարև ձեզ, մենք ձեզ հետ էլ ենք հանդիպել, ես ու հայրիկս։ Հիմա մի քիչ ուշանում է մեր գործընթացը, մենք ուզում ենք շուտ կամ մեր պիտի այդ մոռացում։ Դուք կառուցել ավարտել եք։ Չէ, չենք ավարտել, մենք այս տարի կսկսենք։ Հա, բայց ի՞նչն է խնդիրը։ Հիմա այդ անասունները որ պիտի գա, այդ գործընթացը մի քիչ ուշանում է։ Մենք ուզում ենք շուտ գա։ Եթե հնարավորության դեպքում, եթե հնարավոր է, շուտ գա։ Հունիսի մեջ որ գա շատ լավ կլինի։ Հունիս-հուլիսի մեջ։ Այսինքն դուք պատվիրել եք, կառավարությունն է բերում։ Ռուսաստանում են անասունները։ Չէ, Եվրոպայից։ Ֆրանսիայում էին, հա, այո, հիշեցիք, հա։ Հա, դե ես պրոբլեմը հիշում եմ ինչում է, դուք պետք է կարողանաք իրանք բերեք։ Իրանք են չէ բերում, կառավարությունը չի բերում։ Հենց բերում եք, մենք փոխհատուցումը կտանք։ Մենք հիմա ձեզ ժամանակ մի հատ էլ դուր հեռախոս։ Ես հասկանում եմ։ Այսինքն դուք ձեր պլանավորվածից վերցրու քարտեզը, պլանավորվածից շուտ եք բան արել, հա։ Հա, ուզում ենք շուտ լինել։ Ամեն դեպքում այն մյուս փոխհատուցման մասով խնդիր չի լինի։ Մենք կսպասենք մինչև դուք բերեք։ Հա, հա, խնդիր չկա։ Շատ լավ։ Всё, շատ շնորհակալ եմ, մաղթում եմ։ Ցտեսություն ձեզ։ Առայժմ։ Ձեր կողքին։ Շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ եմ։ Դե գնանք, գնանք ժողովուրդ։ Գնանք մենք ձեզ, մեզ վարչապետ։ Մեր ցանկությունն Շնորհակալ ենք շատ, լավ եղեք։ Պրոբլեմ չունենք, պարոն Լավ եղեք, լավ եղեք, ժողովուրդ։ Լավ եղեք, լավ եղեք։ Տեսություն, եղբայր։ Այսպիսին էր Ապարանի մեր շրջագայությունը։ Շնորհակալ ենք, Ապարան։